Qazaxstanın despanı şnurhavorel ադրբիջանցիներին հայրենական պատերազմում տարած հաղթանակի կապակցությամբ։ Արդարության հաղթարշավը նոր իրողություն է ձևավորել տարածաշրջանում, նշել է սերժան Աբդգարիբովը։ Նրա խոսքով Ղարաբաղը վերականգնելու տարածաշրջանում տրանսպորտային կապեր բացելու ծրագրերը կհանգեցնեն Ադրբիջանի բարգավաճմանը եւ որպես տարածաշրջանային կենտրոն ուժեղացմանը։ Ղարաբաղի շուրջ իրավիճակի կայունացումը նաև պայմաններ է ստեղծում Ղազախստանի և Կենտրոնական Ասիայի երկրների հետ Հարավային Կովկասի և Թուրքիայի ավելի լայն անդրտարածաշրջանային ինտեգրման համար։ Ադրբեջանի և Թուրքիայի միջև ուղիղ տրանսպորտային միջանցքի ստեղծումը նոր հնարավորություններ է բացում մեր երկրների Կասպի ծովի նավահանգստային ենթակառուցվածքի աճող ներուժի բացման համար։ Այս առումով աճում է Չինաստանը եւ Հարավային Ասիան, Ադրբիջանի եւ Կասպի տարածաշրջանի հետ կապող Ղազախստանի առանցքային օղակի դերը։ Իսկ Նախճիվանի նոր միջանցքի ձևավորման համատեքստում նշվում է անդրկասպյան միջազգային տրանսպորտային երթուղու եւ տրասեկայի գործունեության կարեւորությունը։ Ի դեպ, ղազախական ընկերությունները արդեն հրավիրվել են Ադրբիջանի ազատագրված հողերը վերականգնելու համար։ Ղազախստանն իր թվային ծրագրի իրականացման գործընթացում կարողացավ որոշակի փորձ ձեռք բերել Խելացի քաղաք հայեցակարգի ձևավորման գործում եւ միևնույն ժամանակ շատ հետաքրքիր քեյսեր հայտնվեցին, որոնք մենք կարող ենք իրականացնել Ադրբեջանում։ Եվ մեզ շատ է օգնում այն, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ուղղակիորեն խնդիր է դրել, որ ազատագրված տարածքներում իրականացվելու է Խելացի քաղաք եւ Խելացի գյուղեր ծրագիրը։ Այժմ մենք ավարտում ենք Շամախիում եւ Գյոյգյոլում երկու օթերևութաբանական ռադիոտեղորոշիչ տեղադրելու նախագիծը։ Այո, իհարկե դրանք կարող են օգտագործվել ազատագրված տարածքներում, մանավանդ որ մենք գիտենք, որ Ղարաբաղում կա գեղեցիկ բնություն եւ ցանկացած տարածքներում կարեւոր են եղանակի կանխատեսումները։ Ղազախստանի ընկերությունները շատ առաջարկներ ունեն Ղարաբաղի վերածննդի վերաբերյալ։ Ադրբիջանը Ղազախստանի համար ոչ միայն կարևոր առևտրատնտեսական գործընկեր է, այլև եղբայրական երկիր։ Ղազախստանի դեսպանատանը կայացած գործարար հանդիպմանը քննարկման շատ թեմաներ կային։ Դրանք շոշափեցին բազմաբնույթ ոլորտներ, որոնց կենտրոնում կանգնած էր համատեղ ջանքերով Ղարաբաղի վերածննդը։